Հայաստանում Զանգեզորի խորում կիրճում գտնվող Խնձորես գյուղում կնշվի ավանդույթ դարձած հայոց պարապետների ոգեկոչման օրը։ Ժողովրդական երգեր ու պարեր, մանկական ծրագիր, բազմաթիվ մրցաշարեր, սյունյաց ավանդական ուտեստներ, ճանաչված խոհարար Սեթրակ Մամուլյանի գլխավորությամբ։ Օգոստոսի 5-ին Խնձորես գյուղում մի ամբողջ օր լի ցնծությամբ և խանդավառությամբ։ Միջոցառման մեկնարկը ժամը 13-ից։ Պատմական ոգով մեծ տոնախմբություն ի հիշատակ հայոց պատմության հերոսներին։ Օրվա ավարտին գալա համերգ և հրավառություն։